մեր կարոզաշարում մի մասը, ընդամենը, որ Պողոսներում վաժարում ենք մեր թերթոններ, ծանոթացում ենք ծրագրային դրույթների, մի քանի հարցեր դասական, որոնք որ անդդ հնչում են մեզ, ասենք ժողովրդի կողմից, ու լավ կլինի, որ այսպես կարողանանք նաև պատասխանել, այս ում կուսակցությունն է, դասական հարցը, ու իրական շատ տարօրինակ է մեր կուսակցության համար այդ հարցը հնչում, բայց լրիվ հասկանում ենք, որ մարդիկ սովոր են, որ ասենք պետք է կարողանան հստակ իդենտիֆիկացիա անել, որ սա այս մարդու կուսակցությունն է։ Ու ասենք ենթադրենք ու սպասում են, ասենք ոչ հասկանում են, մենք չենք կարողան մի այնպես հարցին պատասխանել, այնպես ինչպես իրենք են ուզում, ասում են առաջին տեղ ով է կուսակցության, ու ասում են Սուրեն Սահակյան, ասում են ուրեմն հա Սուրեն Սահակյանի կուսակցությունն է, ու ասում են ոչ, մեր մոտ կոլեգիալ է, մենք փորձում ենք, որ ասենք տենց հորիզոնական միահեծան կառավարման սկզբունք չունենան կուսակցությունում, բայց մեկը ժողովուրդը գնում են այդ ուղությամբ, ու ես էլի լրիվ համաձայն եմ Սուրենի հետ այն մտքի հետ, որ դա ինչ որտեղ ուղղորդված քարոզարշավի հետևանքը մեր հակառակորդ, չասեմ, ասեմ, մեր հետ մրցակցող կազմակերպությունների կողմից, հա։ Մենք եկել ենք այդ մտայունությունը ջարդելու եւ փորձելու ենք այնպես անենք, որ նման մտայունությունները եւ նման մոտեցումը ժողովրդի մոտ չլինի ընդհանրապես։ Այդ մի հարցն է։ Երկրորդը, որ ասում են, դասական հարց համար երկուս, ինչպես կգնահատեք ձեր շանսերը ազգային ժողով։ Այդ սպեկուլյացիաների մեջ գերադասում ենք չմտնենք ընդհանրապես, մենք չենք եկել այս 10 օրվա ընթացքում ինչ-որ բան փոկելու, տանելու ձայներ ու ասենք փորձելու առաջ գնալ, ասենք այդ դրանով ու միգուցե համանապակվել դրանով, մենք երկարաժամկետ աշխատանք ունենք, ծրագրային աշխատանք ունենք անելու եւ չենք պատրաստվում այդ խաղի կանոնային համաձայնվել եւս։ Այսինքն ընդհանրացնելով ասածս, ելի կարող էի շարունակել մի քանի բաներ լասել, ասենք մեր ժողովրդի մտահոգությունների կողմից, բայց ընդհանրում մենք փորձում ենք պայքարենք ինչ որ ընդհանուր մտավոր զգայական դաշտի հետ, որիտակ մենք տեսնում ենք նաև ստեղծագործ մոտեցում, այսինքն մարդիկ փորձում են դրդեն բոլորին, այդ սև սպիտակ դաշտը, որ մենք պետք է մեզ ասենք, մի երրորդ դասական հարցը, դուք օպոզիցիա եք, ում ենք օպոզիցիա, հələ ոչ ազգային ժողովը ընտրվել, ոչ նորմալ հասկացել ենք, թե ասենք ծրագրերը ինչ են ներկայացնում, ով անդեղ լինել, ում ոնց կարող ենք մենք հիմիկվանից հայտարենք, մենք օպոզիցիա ենք, թե օպոզիցիա չենք, կամ ում ենք օպոզիցիա, հա, ու այդ բոլոր խաղերը իմ նաև ես իմ դիտարկումների արդյունքում ես դա ասում եմ, քանի որ ես մի քանի օր է անընդհատ շփվում ենք, հայելում ենք, հասկանում ենք, փորձում ենք խոսել ժողովրդի հետ, դրատակ ես միտումներ եմ տեսնում, ու այդ միտումները մենք պետք է կարողանանք բոլորս իրար հետ, դուք նաև որպես լրատվամիջոցներ, մենք որպես կուսակցական գործիչներ, փորձենք հնարավորինս այդ դաշտից հանենք այս խոսակցությունները ու տեղափոխենք այն դաշտ, որը Սուրեն արդեն նշեց, նաև պետք է փորձենք լոգիկան, տրամաբանությունը ես մեր ընտրաշավների փոփոխենք, ու մենք փորձում ենք դա անենք ու անելու ենք անընդհատ։ Երբ որ մենք ընդհանուր առմամբ քննարկում ենք, մասնակցելու ենք ընտրությունային, թե չէ, մեր համար պարզ է, որ մենք ունենք երկու խնդիր մեր առաջ, մեկը վատ օրենսգրքով շատ վատ պայմաններում որպես նորաստեղծ կազմակերպություն մասնակցել ընտրությունին եւ արագ տեմպով փորձել ինչ-որ բան հասնել անել, ու երկրորդը, որ մեր հիմնական առաջնահերթությունը լինելու է հիմնական առաջնահերթությունը մեր կուսակցաշինության process-ները։ Այսինքն կազմակերպություն, որը ձևավորում է, կազմակերպություն, որը ձևավորում է իր մարզային կառուցվածքները, կազմակերպություն, որը աշխատում է տարբեր խավերի հետ, կազմակերպություն, որը ներգրավում է էքսպերտիզը։ Ու մեր հիմնական աշխատանքը այնուամենայնիվ, չնայած մենք այս խաղի կանոնային համաձայնվել ենք, այս շատ վատ օրենսգրքով, շատ վատ ընտրակարգով մենք մասնակցում ենք այս ընտրության, միևնույնն է, դրան զուգահեռ մենք փորձում ենք երկու աշխատատեղում լրիվ դրույքով աշխատենք, միաժամանակ շարունակենք նաև մեր կուսակցաշինության process-ները, որոնք որ մի վարկյան չեն կանգնել ընտրությունների այս ընտրաշավի կազմակերպմանը, չեն կանգնելու հաջորդ օրվանից սկսած անկախ են նայես, թե մենք ինչպիսի քանակով, տոկոսով ենք հայտնվել parlamentum, հա, ու դա բացարձակապես դրա հետ կախված չի, էլի ես պնդել եմ իմ համար անձամբ որպես մարդ, որը նոր է ներգրավել նաև այս քաղաքական արշավն, այլ շատ կարևոր է սկզբունքային կարևոր հարցեր։ Ես տեսնում եմ այստեղ մի կուսակցություն, որ ասենք ձևավորվել է ելի շատերի նման մերց ընտրական տարածքում մի քիչ ցենց շարժումներ անելու ու ասենք ձայն կպցնելու կամ չկպցնելու կամ փախցնելու չփախցնելու ու հետո ելի դնելու են սառնանի մեջ, ոչ փչանա մինչև ընտրությունը, ու հետո ելի հանեն, հալացնեն ու սկսեն աշխատասել, թե տեսնում եմ կուսակցություն, որ պատրաստ է լուրջ գործունեություն ծավալի, չի վախենում շատ լուրջ էքսպերտներ ներգրավի, մեզանից ավելի խելոք, չվախենամ այդ բառից ասելու, էքսպերտիզա ներգրավի,
աշխատի այդ մարդկանց հետ լուր ծրագրային մոտեցումներ ձևավորի եւ որևէ սցենարի պարագայում 5%-ի, 10%-ի, 45, 176%-ի պարագայում ինքը գիտի ինչ է անում ու հարատև կերպով դա անելու է։ Ինձ այսա, որ ես սկսակցում գրավել եմ ու ես պատրաստ եմ ինքս իմ շատ սուղ էներգետիկ եւ ժամանակային ռեսուրսներից լիքը ներդրում այն, որ դա իրականություն դառնա։